Բարվարջան շառնակում ենք մեր Cloud Team Store սիմուլյատորը, լայք է դրեք, բաժանորդադրվեք ալիքին, իսկ ես անցամ խաղին, որում են հայրջան մենք ես ձոր, մենակ կումար ենք աշխատելու, որ իշկան կարանանք շատ շուտ ավարտենք ես խաղը, որ կարանանք արդեն մյուս խաղերն էլ խաղանք. Սյո առաջին հաճախորդ ունենք, երկրորդն էլ այս է գալի ու երրորդն էլ։ Մի վարջան ես լիցենզիան միատնայեմ, դերենք լրիվ ապրանքներից ունենք, դե չէ։ Ուրեմն, մենակ գլխարկը չունենք, գլխարկի համար էլ մեզի օլկայա պետք։ Լավ, Եկ համեցեք։ Հայջան, եթե կուզեք, կոմենտերում գրեք, ես խաղել չշարունակենք, որտև շատ տենց շատ ուշ ավարտվելու։ Մեզի մենակ հող ապետ, լիցենզիան գոնե առնենք, ինչ-որ մի բան պետի պրտեսնենք այս խաղի մեջ, միջը վերջ գնանք, որ գոնե արդեն չխաղենք այս խաղը։ Լիցենզիան կլինի, թե տարած կրլրի կմեծ ասնենք, մի բան պետի անենք, որ ֆուլ առածենք ու էլ չենք խաղ այս խաղը։ Դրաման մեզի լիկը փողը պետք։ Մերողջին։ Մոր պորը չկան տորը։ 90։ Ջովություն, 16 հատ ոնց որ լիցենզիակը։ Գնացիր, զդաչի չունես դու։ Արիցոց, որ ավարտում ենք, որ երկուս, ստեղ է շորին ունքիչ, չիչ եմ զապես տեղ ոտը, ող չկար, $3000 որ հակցնենք, նյաս, Ինսուն ավել տրում,
Sana cevaplarına izbek. Ortasını mek, cet, 50 cent, ajevucun. Artan hazır havurunen, bet şat kiçe. Yereve sağa, isatıl toğın. Sen, yotanasını mek. Sağı dişkan karak, onof da bekeli. Kartof. Kartof. Ուշիշքում տպնք Սան ուտ ու ինը ծենց սրանցիք տանք ու ինքը հելնի գնա Son ut, yes kimsin? Son uta denum işte yarasın, hastanın. Madde ucun. Acan lighter mi atmasak? Son ut, inasın, in. Ունեստոր մի 4000 դոլար փող աշխատենք մի 3 սերիա փողի սերիա լինելու մեզ լիքը գումարապետ օր անցավ օր երրորդ ոնց որ 21-ը հաջող ստեղ ուրեմն ինչն է պրծնում ինչ ապրանքա որ պրծնում աստեղ ոչ մի հատ Ստեղ իմ ես չէ Լավ են ես կանինք լրիվ բան կանինք Շորերը Ելի կզրոյ ասնինք նորից Զարկաս կտանք ատենց կգա Բայց արդեն թանգանը շորեր ենք Զարկաս տալու որ փողը արդեն Շուշուտ ավելանա Ես էժան շորերից էլ զարկաս չեմ տալու Ավուջ 24 Ահա, ես պարավեր կավայիմ, խես ընսենց, քիչ առևտուրանում, ես թեզի գովամ, ոսեմ լավ ապրանքներ ես արնում լավ գողս տալիս ինձի, բայց 15 դոլար ապրանքից արնում, չսազեցելից 7 կես. Մաններ չունես, գնացիր, Հաղոր 14 երորդ օրն ենք արդեն Հաղոր 14 օրա խաղում ենք ես խաղը բեց առաջ չի գնում Սեն, ես ատամ դուր գնա Մի վարդ են ես ինչ եմ անում Այմա վստյով տոշնի են գնացիր ծյած Հանաստում էշպուս Հաջողություն Հաջողություն $2,500 դոլար արդեն փող ունենք, մեր լիցենզիան $7,000 դոլար ա ոնց որ։ Ամեց է չուշուտ եկ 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 ծաղի ճանապարհեմ, գնացեք։
Ես խի սենց երաշտությունը սենց բորավ, որ այդ երաշտություն միացրեք, որ ավարտում ենք միացրին 82 հաջողություն 75-20 այս սենց ուժեղ առաստուրը արեկարա կաղաք գիտեք ես խանդը բացել եմ, որ $30 ապրանք ծախ եմ մատ գազան առաստուր արեք, որ $4,000 այսօր փող աշխատեմ ամեն սերյակ ունե $4,000 փող աշխատեմ, էտի շատ լավ կլնի 26-33 հաջողություն ո, մենք ընդեղ շորեր ունենք սա տենանք ոչ շորեր նա վերջը կամ էլ այսենց դնենք ազատ տեղերը որտեղ ազատը կախեն թող դնա ավես չկա տենց նա ինք որտեղա որը տեղում չի որն ա տեղում տենց բան չկա որտեղ ազատ ա տեղ կախելու են ես էլ կարշնվի նա Արշնում ստեղ է ինք տրե, անլավ, ոչ ինչ, ես է այստեղ կտնենք, տող իր համար կախվի. Լիցուն իրեք հաջողություն, 63.25, էլի հաջողություն. Այս ենց կրլստրեք Ավոր 7-65 Այս ենց լիկա ապրանքներ արեք, շորեր արեք, դուխիներ արեք Չայլը գխար չուն են ձեց Երևի մյուս սերյա չէ Եզի պոլկա է պետ գխարկի համար Եվի գխարկին չլ բերի Արտնոցները ստեղ էր չէ Սյո Ես կարմիսում կանա վերջանում Ես ստեղ միատել վերևն է Սի տանենք պրծեն զիպիլի ամոն արդեն Ես շորը Չորոց իլի դու ես, աչէ աթեն, աթեն կիչ ես արև տուրանում Երսում, 8-65 Սյա Հայերջան Եկեք եսօր ես կանով ավարտենք եսօր Վասիլյան, $3,200 փող աշխատեցինք, էլի լավա, ու ալա ես կանել շոր կա, սի միրուս սերիայի համար էլ կմնդը դեր, վայ, խանդ պագենք, որ մարդ չկա, սյո Հայերջան, լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ու սյո, տեսնենք ես խաղը շարունակելու են, դե չէ, սապշեստվա բաժնում ես կրծելու եմ, անպայման կմտնես տունայս։